Բարև ձեզ սիրելի հայրենակիցներ, այսօր մայիսի 9-ն է, մեր պետական տոնացույցում այսօրը նշվում է որպես հաղթանակի և խաղաղության օր։ Այսօրվա խորհուրդը պայմանավորված է հայրենական մեծ պատերազմում 1945 թվականին առաջադեմ մարդկության տարած հաղթանակով ֆաշիզմի դեմ։ Այդ հաղթանակում իր ծանրակշիռ մասնակցությունն է բերել նաև հայ ժողովուրդը, իր նվիրական և հերոսական զավակներով, որոնք մասնակցել են հայրենական պատերազմին, տվել անդառնալի հսկայական կորուստներ և եղել են ոչ միայն այդ պատերազմի մասնակիցները, այլ նաև այդ պատերազմի ղեկավարները։ Դրանից հետո անկախ Հայաստանում մայիսի 9-ը մեզ համար նշանավորվեց նաև նոր հաղթանակներով։ Մայիսի 8-ի Շուշի ազատագրումը, Արցախի պաշտպանության բանակի կազմավորումը եռապատկեց այդ տոնը, դարձնելով եռատոն։ Ցավոք սրտի, այսօր մենք այս տոնի խորհրդից զրկված ենք հայրենիքի գողերի պատճառով։ Զրկված ենք նրանց պատճառով, ովքեր չունեն իրենց մեջ հայրենիք, ովքեր չեն սիրում մեր ժողովրդին, ովքեր ատում են մեր պետությունը և մեր ժողովրդին։ Եվ նրանք շարունակում են իշխել Հայաստանին, իշխել հայ ժողովրդին, տանելով ոչ թե հաղթանակների, այլ տանելով պատերազմների և տանելով պարտությունների և կորուստների։ Այսօրվա մեր զրույցի հիմնական նպատակը այս ողբերգությունը կանխելն է։ Վարչապետին անվստահություն հայտնելը կամ իմպիչմենտի գործընթացը նախաձեռնելը հենց այս նպատակն ունի՝ կանխել այս թշնամական ռեժիմի մահաբեր ընթացքը, պատժի և պատասխանատվության արժանացնել նրանց իրենց գործած հանցանքների և մեղքերի համար, ամրապնդել մեր պետությունը, ստեղծել բարենպաստ կյանքի պայմաններ մեր ժողովրդի համար, զարգացնել մեր երկիրը և դարձնել հայ ժողովրդին իրապես արժանի պետություն։ Այս նպատակն է, որ մեզ մղել է դեպի պայքարի և այդ պայքարին տալով ոչ թե անորոշ, այլ խիստ որոշակի, խիստ կոնկրետ դրսևորումներ։ Եվ դա օրինական, սահմանադրական ճանապարհով, ժողովրդի կամքով, իշխանություններից իրենց պատասխանատվության շրջանակներում որոշումների ակնկալումն է։ Իշխանությունը, ընտրված իշխանությունը մեր երկրում դա ազգային ժողովն է։ Ազգային ժողովն է ձևավորում կառավարություն, ազգային ժողովն է իրավասու փոխել այդ կառավարությանը, եթե դա չի իրագործում այն ծրագիրը, որը հավանության է արժանացել ազգային ժողովի կողմից, եթե այդ գործունեությունը ունի հակասություններ մեր երկրի սահմանադրության և օրենքների հետ, մեր երկրի հիմնադիր փաստաթղթի անկախության հռչակագրի հետ, և պետք է փոխվի այդ իշխանությունը, այլ ոչ թե սահմանադրությունը, այլ ոչ թե անկախության հռչակագիրը, այլ ոչ թե մեր ազգային նպատակները, այլ ոչ թե մեր անվտանգության ռազմավարությունը, այլ մարդիկ, ովքեր հրաժարվում են դրանից, իսկ նրանք սովորական մարդիկ են, հանրային ծառայողներ, մեր ժողովրդին, մեր ժողովրդի հաշվին ծառայություն մատուցողներ։ Պետք չի նրանց ընկալել որպես տենց մի շատ կարևոր մարդիկ, վարչապետ, ՔՊԸ-ականներ, նախարարներ, չգիտեմ պատգամավորներ, նրանք ծառայողներ են։ Ես ինքս զբաղեցրել եմ մի շարք բարձրաստիճան պաշտոններ և ունեցել եմ շատ նորմալ, հասարակ, հանգիստ, ծառայողի վերաբերմունք, այսինքն զբաղեցնում եմ պետական պաշտոն, այդ պաշտոնի լիազորությունների շրջանակներում մեր ժողովրդի, մեր պետությանը ծառայելու համար։ Եվ եթե իմ ծառայությունը օգտակար է, ապա այդ ծառայողը արժանի է խրախուսանքի, առաջխաղացման, նոր հնարավորությունների ընձեռման, իսկ եթե նրա ծառայությունը արդյունավետ չէ, նրա հետ վարվում են շատ հանգիստ, հեռացնում են իրենց զբաղեցրած պաշտոնից։ Ակնհայտ է, որ այս կառավարությունը, Նիկոլ Փաշինյանը իր ամբողջ հանցախմբով պարզապես չարիք է մեր պետության և ժողովրդի համար։
դա ապացուցելու կարիք այլևս չկա։ Դա ապացուցված է իրենց 7 տարվա պաշտոնավարմամբ։ Ես այսօր կամփոփեմ ձեզ համար այն իմպիչմենտի անվստահության գործընթացի արդյունքները, որովհետև մենք երբ որ ապրիլի 28-ին նամակներ էինք հանձնել ազգային ժողովի падգամավորներին, նախատեսել էինք մեր կողմից, մեր խնդրանքում խելամիտ ժամկետ դրանց պատասխան տալու համար։ Այդ ժամկետը սահմանված էր մինչև մայիսի 8-ը։ Այդ ժամկետը երեք լրացել է։ Մենք ունենք արձագանքներ եւ մենք նաեւ չունենք արձագանքներ։ Եվ ես հիմա կամփոփեմ այդ արձագանքները ձեզ համար եւ կնախանշեմ, կներկայացնեմ այն քայլերը, որոնք մենք առաջիկայում նախատեսում ենք իրականացնել ըստ ստեղծված իրավիճակի։ Ուրեմն ինչ ունենք մենք։ Նախորդ անցնող շաբաթվա ընթացքում Նիկոլ Փաշինյանը, երբ որ գտնվում էր ազգային ժողովում, ըստ էության բացառեց արտահերթ ընտրություններ անցկացնելու իր մտադրությունը։ Նախ ասեմ, որ արտահերթ ընտրություն անցկացնելը դա միայն իր ցանկությամբ չի, որ պայմանավորված է։ Մենք ունենք ընդամենը համապետական մեկ ընտրություն, դա ազգային ժողովի ընտրությունն է։ Ազգային ժողովի ընտրությունը կարող է լինել արտահերթ միայն մի դեպքում, երբ ազգային ժողովը լուծարվում է։ Իսկ ազգային ժողովի լուծարման հիմքերը սահմանված են սահմանադրությամբ։ Այսինքն պետք է վարչապետը հրաժարական տա եւ ազգային ժողովը երկու անգամ վարչապետ չընտրի։ Միայն այդ դեպքում է ազգային ժողովը լուծարվում։ Ակնհայտ է, որ Նիկոլ Փաշինյանը հիմա հրաժարականի մտադրություն չունի, վախենում է, որ իր հրաժարականի դեպքում թույլ չի տրվի, որ նա իշխանազավթում իրականացնի, ինչպես արել է 18 եւ 21 թվականներին, եւ նաեւ վախենում է, որ այդ հրաժարականից հետո ազգային ժողովը կարող է իսկապես նրա փոխարեն ընտրել այլ վարչապետ։ Հետևաբար այդ վախերը թույլ չեն տալու նրան գնալ արտահերթ ընտրություն արհեստականորեն կազմակերպելու ճանապարհով, ինքն էլ է դա հասկացել եւ հայտարարեց, որ դա հնարավոր չի։ Այսինքն, եթե արտահերթ ընտրություններ չի լինելու, ուրեմն Նիկոլ Փաշինյանի իշխանությունից հեռացնելու մնում է ընդամենը երկու ճանապարհ։ Հերթական ընտրություններ, որոնք նախատեսված են 2026 թվականին, եւ անվստահության գործընթաց։ Այն ինչ որ նախատեսված է 2026 թվականին, մենք հիմա 2025 թվականի մայիսին չենք քննարկում։ Դա գալու է մեր կամքից անկախ, դա գալու է բնության ուժով, հետևաբար մենք հիմա չենք կարող քննարկել, թե ինչ պետք է լինի 2026 թվականին։ Եթե մեզնից պահանջում է իրականացնել գործողություններ, ապա այդ գործողությունները պետք է վերաբերվեն հիմիկվա ընթացքներին, այսօրվա մեր քայլերին։ Հետևաբար, այս պայմաններում անվստահության կամ իմպիչմենտի գործընթացը դառնում է էքսկլյուզիվ, դառնում է բացառիկ, ուրիշ այլ տարբերակ նրան իշխանությունից հեռացնելու, քան իմպիչմենտն է, այլևս գոյություն չունի։ Իդեպ ասեմ, երբ որ մենք սահմանել ենք մայիսի 8-ը որպես մեզ ակնկալվող պատասխանի վերջնաժամկետ, դա էլ իր մեջ իր խորհուրդն ունի, որովհետև մայիսի 8-ը այն գեղեցիկ օրը մինչև 2018 թվականի, երբ որ մենք նշում ենք որպես Շուշի ազատագրման օր եւ մեր եռատոն, 2018 թվականից դարձավ հայ ժողովրդի պատմության ամենաողբերգական, ամենադժբախտ օրերից մեկը, որովհետև այդ օրը Նիկոլ Փաշինյանը 2018 թվականին ընտրվեց Հայաստանի վարչապետի պաշտոնում։ Եթե 2025 թվականի ապրիլի 28-ին ազգային ժողովի падգամավորները, որոնք ստացել էին մեր առաջարկը, սկսեին անվստահության գործընթաց եւ համախմբեին մեր ժողովրդին այդ գաղափարի շուրջ, ապա միգուցե այս տարվա մայիսի 28-ին, հենց այդ նույն օրը, ազգային ժողովը ոչ թե Նիկոլ Փաշինյանը գորգռար եւ ճղճղար այդ падգամավորների վրա, նրանց սպառնալով բանտեր նետել, այլ լիներ ճիշտ հակառակը։ Այդ օրը ազգային ժողովը հենց անվստահություն հայտներ Նիկոլ Փաշինյանին։ Ցավոք սրտի մենք բաց թողեցինք նաեւ այդ խորհրդանշական օրվա գաղափարը, բայց առաջիկա օրերը իրենց խորհրդով դեռ արժևում են։ Հունիսի 1-ը Կիրակի օրը Նիկոլ Փաշինյանի ծննդյան օրն է, եւ միգուցե կարելի է նրա ծննդյան օրվան ընթառաջ մի լավ գեղեցիկ նվեր պատրաստել նրան քրեակատարողական հիմնարկում մատուցելու համար։ Այդ հնարավորությունը դեռևս կա եւ այդ հնարավորությունը մենք բաց թողնելու իրավունք չունենք։
Ես ձեզ չեմ ուզում կրկնել այն ամենը, ինչ որ ես ասել եմ մի քանի օր առաջ մայիսի 5-ին այս թեմայով ներկայացվող զեկույցի ժամանակ, եւ կասեմ միայն այն, ինչ ունենք այս պահին, այսինքն մայիսի 9-ի ամփոփման դրությամբ։ Մեր նամակին ի պատասխան մենք գրավոր պատասխաններ, ինչը որ ենթադրում էր քաղաքավարությունը, որ падգամավորների պարտականությունը, որ փոստային կապի միջոցով ինչպես ուղարկել էինք, այնպես էլ ստանանք, փոստով ես որևէ падգամավորից դեռ նամակ չեմ ստացել։ Միգուցե նրանք ուղարկել են դեռ փոստային կապի ծառայությունը տեղ չի հասցրել, հաշվի առնելով, որ նաև այսօր ոչ աշխատանքային օր էր, բայց գրավոր նամակներ, մեր նամակներին ի պատասխան ես ստացել եմ ազգային ժողովի հետևյալ падգամավորներից։ Քաղաքացիական պայմանագիր խմբակցությունից գրավոր պատասխանել է падգամավոր Թաքուհի Ղազարյանը, նամակը որպեսզի ամբողջությամբ ձեզ չընթերցեմ, մոտավորապես հետևյալ բովանդակություն ունի, որ ինքը չի պատրաստվում իրականացնել վարչապետին անվստահություն հայտնելու գործընթաց, համամիտ է կառավարության վարող քաղաքականության հետ, կիսում է այդ կառավարության գործունեության քաղաքական պատասխանատվությունը։ Այդ նամակը իհարկե ինձ չի բավարարել որպես պատասխան եւ ես առաջիկայում հանդիպում եմ խնդրելու տիկին Ղազարյանից այդ նամակի եւ իմ նամակի եւ իր նամակի բովանդակությունները համադրելու եւ քննարկելու նպատակով։ Ինձ գրավոր պատասխանել է քաղաքացիական պայմանագիր կուսակցության վարչության նախագահի տեղակալ, այսինքն Նիկոլ Փաշինյանի տեղակալը կուսակցության գծով եւ այդ խմբակցության падգամավոր Վահագն Ալեքսանյանը։ Վահագն Ալեքսանյանը նույնպես չի հասկացել իմ նամակի բովանդակությունը եւ տվել է մոտարապես այնպիսի պատասխան, որ բնականաբար նշել է, որ ինքը չի նախաձեռնելու նման գործընթաց եւ առաջարկել է, որպեսզի ես ճնշում գործադրեմ Հայաստան խմբակցության վրա, որպեսզի տեխնացու առաջադրեն Ռոբերտ Քոչարյանին կամ Լևոն Քոչարյանին կամ նաեւ այլ տեխնացուների խոստանալով նրանց ուղարկել թոշակի քաղաքական թոշակի ազգային ժողովի ամբիոնից։ Իհարկե դա անլուրջ ցնդաբանություն է, նրա այդ պատասխանը, որովհետև ես իմ նամակում իրեն ուղված որևէ տեխնացուի, այդ թվում Ռոբերտ Քոչյանի կամ Լևոն Քոչյանի անուն չեմ տվել, եւ եթե ինքը ցանկանում է նրանց տեսնել վարչապետի տեխնացուի կարգավիճակում, ապա ինքն է կարող Ռոբերտ Քոչյանի կամ Լևոն Քոչյանի տեխնացություն առաջադրելով սկսել անվստահության գործընթաց։ Ես իրեն նման առաջարկ չեմ ներկայացրել։ Ես առաջիկայում եւս հանդիպում եմ նախատեսում Վահագն Ալեքսանյանի հետ իր այդ նամակի բովանդակությունը իր հետ քննարկելու նպատակով։ Ես գրավոր նամակ եմ ստացել ազգային ժողովի պատիվ ունեմ խմբակցության падգամավոր Թաքուհի Թովմասյանից։ Տիկին Թովմասյանը ինձ ուղարկել է այն գրությունը, այն հայտարարությունը, որը պատիվ ունեմ խմբակցությունը հրապարակել է, բոլորը ծանոթ եք այդ հրապարակմանը, ներեցեք, եւ դրա հետ միասին նաեւ նշել է, որ ինքը այս ընթացքում փորձել է ջանքեր է գործադրել տարբեր գործիչների հետ խորհրդակցել, բարձելու համար նրանց կարծիքը, արդյոք նրանք ցանկանում են առաջադրվել վարչապետի տեխնացու, որպեսզի ինքը այդ տեխնացության առաջադրումներով սկսի անվստահության գործընթաց եւ իր տեղեկություններով չնշելով մարդկանց անուններ, թե ում հետ է խորհրդակցել, նշել է, որ իրեն չի հաջողվել գտնել մի քաղաքական գործիչ, ով այս պահին համամիտ է առաջադրվել վարչապետի տեխնացուն։ Սա է տիկին Թովմասյանի պատասխանը։ Առանձին պատասխան է ներկայացել ոչ թե ինձ գրավոր, այլ Facebook-յան իր էջում եւ ազգային ժողովում ճեպազրույցում Հայաստան խմբակցության падգամավոր Աղվան Վարդանյանը, որին ես շատ մանրամասն նախադասություն առ նախադասություն վերլուծել եմ Գառնիկ Իսագուլյանի հեղինակային ազգային անվտանգություն վերջին հաղորդաշարի ժամանակ ուղիղ եթերում այդ հաղորդումը հասանելի է Live News լրատվական կայքի YouTube-յան ալիքում ազգային անվտանգության հաղորդաշար Գառնիկ Իսագուլյանի հետ, ում հետաքրքիր է իմ մեկնաբանությունները Աղվան Վարդանյանի այդ շատ խոցելի ուրեմն տեսակետներին եւ նամակին կարող եք ծանոթանալ այդ տեսագրության մեջ ձեր ուշադրությունը հիմա դրանով չեմ ուզում ծանրաբեռնել։ Մենք այս ընթացքում ունեցել ենք նաեւ երկու խմբակցությունների հայտարարությունները, մեկի ես անդրադարձել եմ մայիսի 5-ի այս ձևաչափով ներկայացման ժամանակ, որովհետև դա եղել էր մայիսի 2-ին, խոսքը
Հայաստան խմբակցության հայտարարության մասին էր, որը կրկին չափազանց խոցելի էր, մենք դա վերլուծել ենք, հիմա դրան նորից չեմ ուզում անդրադառնալ, եւ պատիվ ունեմ խմբակցության հայտարարությունը, որը նույնպես ունի խոցելի տեղեր, այն իմաստով, որ չնայած այն բանին, որ նա այդ հայտարարությունը չէր պարունակում գոնե մեզ ուղղված պահանջներ կամ նախապայմաններ, եւ ըստ էության առավել դրական տրամադրվածություն ուներ նախաձեռնության վերաբերյալ, սակայն ֆունկցիոնալ իմաստով դա այս պահի դրությամբ նույնպես ոչինչ է, որովհետեւ պատիվ ունեմ խմբակցությունը ստորագրությունները դրել էր հայտարարության տակ, այլ ոչ թե ազգային ժողովի որոշման նախագծի, որը կնախաձեռներ վարչապետին անվստահություն հայտնելու գործընթաց։ Այսինքն մենք պատգամավորներին չէինք դիմել, որպեսզի նրանք մեզ պատասխաններ ուղարկեին հայտարարություններով կամ գրավոր տեսքով։ Մեր ակնկալիքն էր, որպեսզի նրանք սկսեին անվստահություն հայտնելու գործընթաց։ Օրինակ Հայաստան խմբակցության հայտարարության մեջ նույնիսկ չի երևում պատգամավորները իրենք են ստորագրել այդ հայտարարությունը, թե չէ, ես նույնիսկ հարցում եմ արել խմբակցության ղեկավար Սեյրան Օհանյանին, դեռ պատասխան չեմ ստացել, թե արդյոք իսկապես եղել է խմբակցությանից, թե չէ, որտեղ ա եղել, ովքեր են մասնակցել։ Պատիվ ունեմի պարագայում բոլորի ստորագրությունները 6 հոգու տեսանելի են, բայց ցավոք սրտի այդ ստորագրությունները դրված են հայտարարության տեքստի տակ, այլ ոչ թե վարչապետին անվստահություն հայտնելու նախաձեռնության։ Եվ ես հույս ունեմ, շատ մեծ հույս ունեմ, որ այդ ստորագրությունները կտրանսֆորմացվեն եւ կդրվեն այն բովանդակության տակ, ինչը որ մենք իրենցից արդարացիորեն ակնկալում ենք։ Այսինքն այդ հայտարարությունն էլ մեզ այս պահին չի կարող բավարարել իր բովանդակության մեջ։ Կան նաեւ այսօր պարզ դարձավ, որ նորաստեղծ մի կուսակցություն կա, Մասկ, եթե չեմ սխալվում, որը հիմնադրել են քաղաքացիական պայմանագիր խմբակցությունից դուրս եկած պատգամավորներ Հովիկ Աղազարյանը, Հակոբ Ասլանյանը եւ մի խումբ այլ քաղաքացիներ։ Հովիկ Աղազարյանը նախապես հայտնել էր, որ այսօր կլինի իրենց կուսակցության վարչության նիստը, որտեղ քննարկելու են անվստահության գործընթացին վերաբերող հարցը։ Նա այսօր հայտարարեց, որ ըստ էության այդ նիստը եղել է եւ իրենք մտադիր են, որոշում են կայացրել, սկսեն վարչապետին անվստահություն հայտնելու գործընթաց եւ միաժամանակ հայտարարեց, որ դա իրենք պատրաստում են իրականացնել 2025 թվականի մայիսի 20-ին, այսինքն մայիսի 20-ին նրանք ըստ Հովիկ Աղազարյանի հայտարարության արդեն կունենան նաեւ վարչապետի թեկնածու։ Այսինքն այսօր հայտարարեցին, որ սկսում են գործընթացը, սկսելու են, բայց պաշտոնապես դա կմեկնարկի բնականաբար այն ժամանակ, երբ որ կլինի նաեւ վարչապետի թեկնածու, այսինքն մայիսի 20-ին փաստացի լինելու է վարչապետին անվստահություն հայտնելու գործընթաց նրանց կողմից։ Անկեղծ ասած, ես հանդիպում ունեցել եմ Հովիկ Աղազարյանի հետ մինչև այս գործընթացի սկիզբը, նույնիսկ մինչև մեր նամակներ ազգային ժողովին հանձնելը, եւ ինձ համար անակնկալ չի այս զարգացումները, բայց ինձ համար հետաքրքիր է, թե ինչքանով կլինի այն օբյեկտիվ, որովհետեւ հասարակության մեջ կա մտավախություն, որ Հովիկ Աղազարյանը եւ Հակոբ Ասլանյանը, որոնք ԿՊ-ից հեռացել են ընդամենը մի քանի ոչխարների պատճառով, խոսքը իսկապես ոչխարների մասին է, այդ քրեական գործը, որի առանցքում ոչխարներն են, եւ միգուցե նրանք գաղափարական տարակարծություն դեռևս չունեն այդ իրենց իշխանական գործընկերների հետ, եւ կա անհանգստություն, որ միգուցե սա իշխանության կողմից ստեղծվող արհեստական գործընթաց է, բուն իմպիչմենտի ըստ էության գործընթացը վիժեցնելու նպատակով։ Մենք մեզնից շատ քիչ ջանքեր են պահանջվելու հասկանալու համար Հովիկ Աղազարյանի եւ Հակոբ Ասլանյանի մեկնարկելիք նախաձեռնության ազնվությունը եւ հասկանալու դրա զարգացումները, եւ եթե դրանք անազնիվ լինեն իշխանական պրոյեկտ, նախագիծ, կարծում եմ, որ մենք հասարակությանով ուժ կգտնենք դա խափանելու եւ իրական անվստահության գործընթացը առավել ինտենսիվ տեմպերով կյանքի կոչելու համար։ Այնպես ռիսկերը կան, բայց այդ ռիսկերը կառավարելի են։ Դեռ չեմ ուզում անդրադառնալ այդ ԿՊ-ական պատգամավորների արձագանքներին, իդեպ ասեմ, որ մի շարք բազմաթիվ պատգամավորներ իրենք են գնացել հարցազրույցների, չի եղել դեպք երևի որևէ պատգամավոր, որ որևէ տեղ գնա հարցազրույցի, իրեն չտան իմպիչմենտի վերաբերյալ հարցեր,
այսօր օրինակ հայկական ժամանակ օրաթերթն է հարցազրույց վերցել քպեական մի падգամավոր Տիգրան Պարսիլյանից, ոչ ոք չի ճանաչում այդպես մարդկանց, պարզվում է այդպես մարդեր գոյություն ունի, բավականին իմիջիալից արտաքին տեսքով էլ մարդու բավականին նման էր։ Ու ասում է, որ ինքը կարդացել է այդ նամակը եւ դա նետել է աղբարկը, պատկերացնում եք։ Այսինքն մենք արդեն ունենք երկու բարբարոսություն մեր նամակների նկատմամբ, Արսեն Թորոսյանը հրապարակավ եթերում պատռում է այդ նամակը եւ այս մեկը, չգիտեմ, պատռել է թե չէ, բայց ասում է նետել եմ աղբարկը, այսինքն քաղաքացուց ստացել է նամակ ու նետել է աղբարկ։ Ես իրանց իհարկե կանդրադառնամ հետագայում դրա պատասխանը իրանք անպայման տալու են այդ իրենց ցինիկ պահվածքի։ Մենք ունեցել ենք նաև հանդիպումներ, ուզում եմ ձեզ ներկայացնել ամբողջական ցանկը այն հանդիպումների, որ արթուն ենք շարժման կողմից, ես եւ Նարեկ Մալյանը, ինչ-որ этаպում նաև մեր գործընկերներից մեկը ունեցել ենք մի շարք հանդիպումներ։ Մայիսի 2-ին իրավաբաններ Արամ Օրբելյանի եւ Վահե Գրիգորյանի հետ, խոսքը Սահմանադրական դատարանի նախկին դատավոր Վահե Գրիգորյանի մասին չի, այլ շատ առավել փորձառու եւ բանիմաց իրավաբանի մասին է խոսքը։ Մայիսի 2-ին մենք հանդիպում ենք ունեցել Հայ ազգային կոնգրեսի փոխնախագահներ Լևոն Զորաբյանի, Արամ Մանուկյանի եւ կուսակցության վարչության անդամ Արմեն Խաչատրյանի հետ։ Մայիսի 5-ին մենք հանդիպում ենք ունեցել միասին այլընտրանքային հասարակական քաղաքական շարժման ներկայացուցիչների հետ։ Մայիսի 7-ին հանդիպում ենք ունեցել Հայրենիք կուսակցության ղեկավար Արթուր Վանեցյանի եւ կուսակցության վարչության անդամների հետ, կարծես թե ողջ կազմի, ամենայն դեպս մենք ճանաչում ենք գործընկերներին, մեծամասնություն առնվազն ներկա էին։ Մայիսի 8-ին մենք հանդիպում ենք ունեցել Հայաստանի Հանրապետական կուսակցության նախագահ Սերժ Սարգսյանի եւ կուսակցության գործադիր մարմնի եւս 6 անդամների հետ։ Մայիսի 10-ին վաղը նախատեսվում է հանդիպում ազգային ինքնորոշում միավորում կուսակցության Երևանի կազմակերպության ներկայացուցիչների հետ։ Սրանք այս պահի դրությամբ տեղի ունեցած եւ պլանավորված մեկ հանդիպման մասին տեղեկություններն են։ Բոլոր հանդիպումները անցել են շատ արդյունավետ, կառուցողական մթնոլորտում։ Գրեթե բոլոր դեպքերում մենք լսել ենք քաջալերող, աջակցող խոսքեր այս նախաձեռնության վերաբերյալ։ Առանձին դեպքերում եղել են նաեւ առավել առարկայական զրույցներ, մասնավորապես միասին շարժման, Հայրենիք կուսակցությունում, Հանրապետական կուսակցությունում, որի արդյունքները ակնկալում ենք առաջիկա ժամանակաշրջանում։ Հիմա ամփոփելով նաև տարբեր падգամավորների արձագանքը, այս պահի դրությամբ, երբ որ մենք այլևս չենք էլ սպասում նոր նամակների ստանալ եւ այլևս այս իմաստով ամփոփում մենք չենք իրականացնի, արդյունքները հետևյալն են։ Մեծամասնությունը падգամավորների առհասարակ չեն արձագանքել, այսինքն քաղաքացիական պայմանագիր կուսակցության падգամավորները բաց այդ նամակ պատռողներից եւ առանձին ճեպազրույցում մի քանի падգամավորների տեսակետներից ընդհանուր առմամբ չեն արձագանքել։ Հայաստան եւ պատիվ ունեմ խմբակցությունները արձագանքել են առավելապես իրենց խմբակցությունների հայտարարությունների տեսքով։ Սա էլ ընդունելի չէր, որովհետև մենք ակնկալում ենք յուրաքանչյուր падգամավորի անհատական քաղաքական պատասխանատվությունը եւ պատասխանը, այլ ոչ թե թիմային։ Մենք խմբակցությունների նամակ չենք գրել, որ խմբակցություններից պատասխան ակնկալենք։ Ուրեմն առաջիկայում մեր հանդիպումները շարունակվելու են։ Ես ուզում եմ ձեզ տեղեկացնել, որ ազգային ժողովի կայքում կար հայտարարություն, որ նախատեսվում են քաղաքացիների ընդունելություններ ազգային ժողովի փոխնախագահների եւ հանձնաժողովների մոտ։ Ես զանգել եւ գրանցվել եմ եւ եկող շաբաթվանից սկսած ամսի 12-ից նախատեսում են հանդիպումներ ազգային ժողովի հատկապես քաղաքացիական պայմանագիր խմբակցության падգամավորների հետ։ Մասնավորապես մայիսի 12-ին ես կհանդիպեմ ազգային ժողովի փոխնախագահ Ռուբեն Ռուբինյանին, ժամը 2-ից 4-ն է նախատեսված քաղաքացիների ընդունելությունը։ Ամսի 16-ին կհանդիպեմ ազգային ժողովի նախագահի տեղակալ Հակոբ Արշակյանին։
Ուրեմն ամսի 12-ին կա հանդիպում տարածքային կառավարման, տեղական ինքնակառավարման, գյուղատնտեսության հետ հանձնաժողովում, ամսի 14-ին աշխատանքի սոցիալական հարցերի հանձնաժողովում, ամսի 15-ին պետաիրավական հարցերի հանձնաժողովում, ամսի 16-ին տնտեսական հարցերի հանձնաժողով, 19-ին առողջապահության եւ այդպես։ Ես առաջիկայում հիմա կդնեմ Facebook-ում իմ հանդիպումներ այդ հանձնաժողովների հետ եւ կխնդրեմ զանգվածային լրատվամիջոցների ներկայացուցիչներին ինձ հետ գալ այդ հանդիպումներին։ Ես իրանց հետ մասնավոր անհատական հարցեր չեմ քննարկում, գաղտնիք չկա եւ կարծում եմ, որ պետք է այդ հանդիպումները լինեն ուղիղ եթերում, մարդիկ լսեն, թե ես ինչ հարցեր եմ պատրաստվում բարձրացնել ազգային ժողովի քաղաքացիական պայմանագիր խմբակցության падգամավորների առաջ, նախապես իրենց ասել եմ, որ իմ հանդիպման նպատակը միայն իմպիչմենտի թեման, անվստահության թեմայի քննարկումն է, յուրաքանչյուր հանձնաժողովի հետ եւ ազգային ժողովի փոխնախագահի հետ իրենց ոլորտին առնչվող հարցերի շրջանակներում։ Այսինքն, օրինակ, տնտեսական հարցերի մշտական հանձնաժողովի անդամների հետ մենք քննարկենք կառավարության ծրագրի տնտեսական քաղաքականությանը վերաբերող բաղադրիչը եւ կպարզենք կառավարության գործունեությունը համապատասխանում է ծրագրին, թե ոչ։ Եվ այդպես շարունակ բոլորի պատասխանը մենք պետք է լսենք, այսինքն մեր ինտենսիվ աշխատանքը շարունակվում։ Այնպես ստացվեց, որ այս շաբաթ հիմնական մեր շփումները թեկուզ առցանց ձևաչափում, տենց հեռավար հարցազրույցների միջոցով եղավ ընդդիմադիր падգամավորների հետ խմբակցությունների, որովհետև նրանք հայտարարություններով հանդես եկան, մենք մեր մեկնաբանությունները տվեցինք այդ հայտարարություններին եւ կարծես թե դիալոգը ծավալվեց նրանց հետ։ Բայց ես նախապես եմ ասել, որ մեր գործը ազգային ժողովի բոլոր падգամավորների հետ է եւ եկող շաբաթվանից սկսած մենք ավելի ինտենսիվ կփորձենք աշխատել քաղաքացիական պայմանագիր խմբակցության падգամավոր։ Ես շատ ուրախ կլինեմ, որ ընդդիմադիր խմբակցությունների падգամավորները միանան այս արշավին, որովհետև եթե սահմանափակ հնարավորություն ունեմ կոնկրետ օրերի ժամերի հանդիպել ԿՊ-ական падգամավորների հետ, ազգային ժողովի շենքում գտնվող ընդդիմադիր падգամավորները նման սահմանափակումներ չունեն եւ իրենք ավելի ինտենսիվ կարող են այդ աշխատանքը տանել, այսինքն այն որ պիտի Էդգար Ղազարյանը կամ Նարեկ Մայլյանը գնա իրանց համար որսի եւ ԿՊ-ական падգամավորներ որսա եւ բերի հանձնի իրանց որպես ուրեմն ավար, կարծում եմ դա անհիմն մոտեցում է եւ եթե իրենք նույնպես ուզում են որ Նիկոլ Փաշինյանը հեռանա, կարծում եմ որ իրենք էլ են ուզում, ամենայն դեպս իրենք իրենց հայտարարություններում դա ասում են, չնայած գործով դեռ չեն ապացուցել եւ եթե ուզում են, իսկապես նրանք էլ պիտի միանան այս արշավին, այս աշխատանքին եւ ես շատ ակտիվ աշխատելու եմ այդ ուղղությամբ օգտագործելով բոլոր հնարավորությունները ԿՊ-ական падգամավորներին։ Զանգելու եմ, հանդիպումներ եմ խնդրելու անհատական, օգտվելու եմ քաղաքացիների ընդունելության այս ձևաչափից եւ այլն։ Ինչ ունենք մենք, մեր ընդդիմադիր падգամավորներից անկեղծ ասած մեծ հիասթափություն ապրեցի այս ժամանակաշրջանում պայմանավորված իրենց արձագանքներով, որ նրանք այս մեր գրության հիմնական բովանդակությունը թողած, ազնիվ մտադրությունը թողած, սկսեցին դրան տալ այլաբանական մեկնաբանություններ, իրականությանը չհամապատասխանող, ներկայացնելով պահանջներ, անհիմն պահանջներ, դառնալով իսկապես թիրախ, իրանք իրենց թիրախավորեցին եւ նաեւ փորձեցին ինձ Նարեկ Մայլյանին թիրախավորել այս գործընթացում։ Ես ուզում եմ մեր падգամավորներին նորից խնդրել, որպեսզի իրենց մտքից հանեն բոլոր այլաբանությունները, բոլոր տարբեր ձևակերպումները, իրականությանը չհամապատասխանող եւ վերադառնան կոնստրուկտիվ հարաբերությունների դաշտ։ Այս գաղափարի հեղինակը վարչապետին անվստահություն հայտնելու իմ գաղափարը չի։ Ես դրա նկատմամբ հեղինակային իրավունքներ չունեմ։ Ընդդիմադիր մեր գործընկերների շատերը, հատկապես Հայաստան խմբակցությունից, ասում են, որ այդ գաղափարի հեղինակը իրենք են, առաջին անգամ իրենք են դա ասել, իրենց այդ իմաստով եմ ուզում հիասթափեցնել, որ այդ գաղափարի հեղինակը նաև իրենք չեն։ Այդ գաղափարի հեղինակը Հայաստանի Հանրապետության սահմանադրությունն է։ Սահմանադրության մեջ է նախատեսված, որ վարչապետին կարելի է անվստահություն հայտնել։ Եթե իրենք առաջինը գիտեին դրա մասին եւ չեն անում, դա ավելի վատ։ Ուրիշ բան, որ իրենք ասեին մենք չգիտեինք դրա մասին, դրա համար չենք արել։ Պարզվում է իրենք գիտեին,
ու 2022 թվականից մինչև հիմա իմանալով որ կա նման հնարավորություն, այդ հնարավորությունը չեն գործածել։ Դա շատ վատ է, որ չեն գործածել։ Որ իրենք ասում են, որ իրենք տեսնում են, որ կա այդ հնարավորությունը, անհրաժեշտությունը, ինչ որ մեկը չպիտի նստի լայվերով իրենց ասի, թե իրենք ինչ անեն եւ այլն, այդ անհիմն մեծամտությունը նույնպես պետքա դնել մի կողմ։ Եթե իրենք գիտեն, հիմնավորումներն ունեն ու չեն անում, դա շատ վատ է։ Ավելի լավ կներ ասեին, որ մենք չգիտեինք, հիմնավորումները չէինք տեսնում, նոր ենք իմացել, դրա համար արագ կսկսենք։ Իսկ եթե պարզում է, որ իրենք նաև հիմնավորումների մասին գիտեն ու չեն անում, դա իրենց վիճակը ավելի բարդացնում է։ Եվ ամենևին պետք չի նման մեծամիտ կեցվածք ընդունել, առհամարանքով խոսել մարդկանց հասցեին, ընդ որում այն մարդկանց, ովքեր ամեն ինչ անում են հենց հատկապես իրենց գործունեության արդյունավետությունը բարձրացնելու համար, անում են կառուցողական դիրքերից։ Այդ անհիմն մեկնաբանությունները, որ թիրախավորվում է Հայաստան խմբակցությունը, որ սա արվում է Հայաստան խմբակցությանը թիրախավորելու համար, սա շանտաժ է, սա անում են թիրախավորելու համար երկրորդ նախագահին։ Այդ երկրորդ նախագահին ձեզնից ոչ մեկն ավելի քիչ չի հարգում, քան մենք։ Երրորդ նախագահին նույնպես, առաջինին էլ նույնպես, բոլորին էլ հարգում ենք ըստ իրենց արժանինքների, բոլորի հասցեին էլ պատրաստ ենք խոսել քննադատաբար, եթե այդ քննադատության առիթը կա, ցավոք սրտի այդ քննադատելու առիթն էլ կա։ Այս գործընթացի հետ նախագահները որևէ կապ չունեն։ Պարզ պատճառով, որ նախագահները ազգային ժողովի падգամավորներ չեն։ Պետք չի այն գործը, որ падգամավորները պետք է անեն, փորձեն տանել կապել մարդկանց հետ, ում որ իրանք միգուցե հարգում են, ում կարծիքը միգուցե լսում են, ում կարծիքով երբեմն նաև առաջնորդվում են։ Դա շատ նորմալ է։ Յուրաքանչյուրս էլ մեր կյանքում ունենք մարդիկ, որոնք մեզ համար ունեն կարևոր նշանակություն, որոնց կարծիքի հետ մենք հաշվի ենք նստում, որոնց հետ մենք խորհրդակցում ենք տարբեր հարցերում։ Ինձ համար նույնպես նման մարդիկ կյանքի բոլոր էտապներում էլ եղել են եւ հիմա էլ կան։ Բայց դրա արդյունքում, անկախ դրանից, թե մարդ ում հետ է խորհրդակցում, ինչ քննարկումներ ունենում, ունի իր պատասխանատվության շրջանակը։ Հետևաբար մեր падգամավոր գործընկերները չեն կարող իրենց պատասխանատվությունը վերագրել այլ մարդկանց, այդ թվում նախկին նախագահներին եւ նրանց դարձնել այս գործընթացի պատասխանատուներ։ Ոչ մի դեպքում դա չի կարելի անել եւ ես երբեք այդպես չեմ մտածել, որ այս գործընթացում նախկին նախագահներից որևէ մեկը ունի պատասխանատվություն։ Պատասխանատվության բաժինը հասանելի է միայն 107 հոգու։ Նրանք, ովքեր հիմա հանդիսանում են ազգային ժողովի падգամավորներ։ Եվ մենք մեր падգամավորներին բացարձակապես թիրախավորելու ոչ միայն ցանկություն, այլև նպատակ չունենք։ Ասենք օրինակ ես ենթադրենք թիրախավորեմ որևէ падգամավորի, որ ինչ անեմ, կարեք ասեք, ինչ ստանամ ես դրա դիմաց։ Մարդը երբ որ մի գործունեություն է ծավալում, պիտի մոտիվացված լինի, չէ, շահագրգռված լինի։ Ասենք ենթադրենք մի падգամավոր թիրախավորվում է։ Ինչ օգուտ ես ունեմ դրանից, ինչ նպատակ ես պիտի ունենամ։ Նման բան գոյություն չունի։ Խնդրում եմ ձեր մտքից հանեք բոլոր այս տեսակի այլաբանությունները, այս մոտեցումը չափազանց ազնիվ է, իսկապես ազնիվ է, այն հիմնված է մեր երկրի օրենսդրության վրա եւ բխում է բացառապես մեր պետության եւ մեր ժողովրդի շահերից։ Այս գործընթացը ունի ընդամենը մեկ թիրախ։ Այդ թիրախի անունն է Նիկոլ Փաշինյան։ Ուրիշ որևէ թիրախ գոյություն չունի։ Ձեր գործունեություն չծավալելը, ձեր անգործությունը, այդ դա է դառնում թիրախ։ Այս գործընթացի հաջողության միակ շահառուն, միակը չէ, առաջին շահառուներից մեկը հենց падգամավորներն են, ովքեր այս գործը նախաձեռնելով ունենալու են միայն հաջողություն։ Ես նաև ինչ եմ ուզում ասել, որ այս գաղափարը կարճ ժամանակահատվածում ստացել է հանրային մեծ հնչեղություն եւ աջակցություն։ Եվ սա ամենևին պայմանավորված չի ոչ Էդգար Ղազարյանի, ոչ Նարեկ Մայլյանի հեղինակությամբ։ Իմ եւ Նարեկ Մայլյանի, ով էլ որ միանա այս գործին, անձնական հեղինակությունը, ազդեցությունը հանրային կյանքի վրա չափազանց համեստ է։ Իսկ գաղափարը, որ կարճ ժամանակահատվածում հնչեղություն է ստանում, դա պայմանավորված է ոչ թե սուբյեկտիվ գործոններով, այլ դա պայմանավորված է օբյեկտիվ գործոններով, այսինքն
Գաղափարի նկատմամբ հանրային հետաքրությունը մեծ, ոչ թե անհատների։ Այսինքն, եթե իմ փոխարեն որևէ այլ մեկը այս գաղափարի մասին խոսի, այս գաղափարը առաջ մղի, միևնույնն է նա իր ճանապարհը հարթելով գնում է։ Եթե ես այլևս սրանով ընդհանրապես չզբաղվեմ, ոչ մի բառ չխոսեմ, ոչինչ չանեմ, Facebook-ից դուրս գամ, հարցազրույցների չգնամ, այս գաղափարը չի մեռնելու, այս գաղափարը չի կանգնելու։ Դա այլևս դարձել է մեր քաղաքական օրակարգի գլխավոր թեման։ Պատահական չի, որ այսքան լրատվամիջոցներում, այսքան հարցազրույցներ, լրագրողները նրանք խո հիմար մարդիկ չեն, որ իրենց հյուրերին գրեթե բոլորին առանց բացառության այս թեմայի վերաբերյալ հարցեր են տալի։ Այս թեմայի վերաբերյալ իրենց զրուցակցի կարծիքն են ուզում ճշտել։ Դա դրանից է, որ իրենք էլ են գիտակցում, որ այս գաղափարը պահանջված է, եւ գիտեն, որ դա պահանջված է իրենց հեռուստադիտողների, իրենց ընթերցողների, հասարակության համար։ Սա արդեն կորցրել է կառավարելիության բոլոր հնարավոր սահմանները եւ թափ է հավաքում։ Gallup International-ը հարցում էր արել կոնկրետ նշելով, ոչ թե անվստահության գաղափար ընդհանրապես, այլ ապրիլի 28-ից նշելով Էդգար Ղազյանի, Նարեկ Մայլյանի նախաձեռնությամբ սկսած անվստահության գործընթացի վերաբերյալ ինչ վերաբերմունք ունեք։ Հավաքական մոտ 37% հարցվածների դրական վերաբերմունքը արտահայտ։ Հասկանում եք, 10 օրում հարցումը լարել են մի քանի օրում, արդյունքները հրապարակել են 5 շաբթի, այսինքն 5 օրվա աշխատանքը 5 օրվա հասարակության ըստ հարցվածների 37%-ի մոտ արդեն դրական վերաբերմունք առաջացել։ Եվ պարզ է, չէ, որ այս գաղափարը դեռ զարգանալու է։ Հետևաբար, սրա հետ հնարավոր չի հաշվի չնստել։ Հասարակության կարծիքի հետ, հասարակության կամքի հետ հնարավոր չի հաշվի չնստել։ Պարզ է, չէ, թե ինչ հասարակական ռեզոնանս առաջացնելու եւ ոգևորություն, եթե այս գաղափարը մտնի արդեն կոնկրետ իրագործման փուլ։ Երբ որ մենք ունենանք վարչապետի թեկնածու, ունենանք պատգամավորների ստորագրություններ այդ նախաձեռնության տակ, սկսենք աշխատել այդ ուղղությամբ, ԿՊԵ-ական պատգամավորների հետ մեր աշխատանքը լինի արդեն հասցեական, շատ կոնկրետ, ըստ թեկնածուի, կոնկրետ որոշման համար, ունենանք հաջողություններ, ես վստահ եմ, որ ունենալու ենք հաջողություններ։ Այս գաղափարի իրագործումը զնագնդի էֆեկտով, երկրաչափական պրոգրեսիայով է իր ազդեցությունը թողնելու հասարակական հարաբերությունների վրա։ Մարդիկ ինչ են այս գաղափարը ընդունում, որովհետև լսում են եւ իմ, եւ մեր գործընկերների կարծիքները, դրանք համադրում են պատգամավորների տված մեկնաբանությունների հետ եւ տեսնում են, որ նրանք պարտվում են։ Այսինքն պարտվում են գաղափարապես, չեն կարողանում հիմնավորել, թե նրանք ինչի չեն սկսում այդ գաղափարը։ Մարդիկ նրանց շատ պարզ հարցեր են տալի։ Ասում են, լավ, եթե սկսեցիք, հաջողություն չունեցաք, ինչ եք կորցնում։ Ինչ եք կորցնում, ոչինչ չեք կորցնում, չէ՞ որ եթե հաջողություն չի ունենում, Նիկոլ Փաշինյանը մնում է վարչապետ։ Հետո դուք էլ եթե հիմա չեք սկսում, Նիկոլ Փաշինյանը մնում է վարչապետ։ Իսկ եթե սկսում եք, համախմբում ենք մեր ջանքերը, պայքարում ենք այդ ուղղությամբ, փորձում ենք այդ դժվարությունները հաղթահարել, հնարավոր է նաև արդյունք ունենանք, չէ՞։ Հնարավոր չի, չէ՞ արդյունք ունենալ, եթե դու ոչինչ չես անում, այսինքն եթե դու վարչապետի տեխնացու չունես, չես պայքարում այդ ուղղությամբ, ո՞նց պիտի նրան հեռացնես։ Եվ ինչքան էլ ուզում եք ասեք, այո, եթե դու ունես անվստահության հնարավորություն եւ դա չես գործադրում, ապա դա ակամա վերածվում է վստահության։ Իսկ Նիկոլ Փաշինյանին գիտակցված կամ ակամա վստահություն ցուցաբերելը դա կործանարար է ցանկացած քաղաքական գործչի համար։ Մենք այդ պատգամավորներին հիմա նամակով դիմում ենք, որովհետև իրանք պատգամավորներ են։ 2026 թվականին մենք իրենց չենք դիմի, եթե իրենք պատգամավորներ չլինեն, էլ ինչի դիմենք, իսկ իրենք չեն կարող պատգամավոր լինել։ Եթե այս մոտեցումն են ցուցաբերում, եթե չեն ուզում պայքարել, եթե չեն ուզում դժվարություններ հաղթահարել, եթե չեն ուզում մեր ժողովրդի կամքը իրականություն դարձնել։ Իսկ ես առավել քան վստահ եմ եւ զգում եմ, որ հասարակության գերակշիռ մասը նրանք ուզում են հեռացնել Նիկոլ Փաշինյանին։ Իսկ եթե ուզում ենք, ապա պետք է գանք ռացիոնալ դաշտ, չէ՞, ինչպես է դա հնարավոր։ Եթե քննարկում ենք բոլոր հնարավոր տարբերակները եւ գալիս ենք ընդամենը մեկ լուծման, որ գոյություն ունի ընդամենը մեկ լուծում,
Երկրորդը գոյություն չունի, որ երկրորդը ասենք այս ճանապարհով է կարող են գնալ։ Մնում է սա, ուրեմն հասկանալով այս ճանապարհի դժվարությունները, հասկանալով այս ճանապարհի խնդիրները, մենք ոչ թե պետքա խուսափենք այդ դժվարություններից, այլ հաղթահարենք այդ դժվարությունները։ Եվ ես վստահ եմ, որ այդ գաղափարը հաջողություն ունենալու։ Փորձում են ծաղրել, փորձում են ասել անլուրջ, Պետրոսի տեսակետն է եւ մեր մի շարք պատգամավորների։ Այս անլուրջ է, impeachment-ի գործընթացը անլուրջ է։ Սրանից լուրջ բան գոյություն չունի։ Երբեմն մենք դա շատ խիստ, լուրջ, ծանր փաստարկներով ենք ներկայացնում, երբեմն հումորով, երբեմն սարկազմով, բայց այս գաղափարը չափազանց լուրջ է, եւ այս գաղափարը ունենալու է միայն հաջող լուծում, եւ այդ հաջող լուծումը Նիկոլ Փաշինյանին հեռացումն է։ Ես վստահ եմ, որ դա լինելու է։ Մենք մտնել ենք արդեն այս գաղափարի ներկայացման շուրջ քննարկումները այլևս համարյա ավարտված են։ Նոր բան չկա ասելու, հիմնավորված է եւ այդ հիմնավորումները հասել են մեր հասարակությանը եւ ստացել են բավարար աջակցություն։ Մենք հիմա եկող շաբաթվանից թեւափոխելու ենք այս պայքարի նոր փուլ եւ այս պայքարի վճռական փուլը լինելու այն ժամանակ, երբ գոնե ընդդիմադիր դաշտի քաղաքական ուժերի կողմից կլինի ներքին քննարկումներ, մենք հիմա մեր այս քաղաքական քննարկումների արդյունքում ակնկալում ենք իրենց ներքին քննարկումները, որոնց արդյունքում կլինի միասնական թեկնածու եւ մենք բոլորս մեր ջանքերը կգործադրենք այդ միասնական թեկնածուի շուրջ համախմբվելու, նրան նաեւ հանրային մեր աջակցությունը ցուցաբերելու եւ գործընթացը առաջ մղելու համար։ Եվ մենք վստահեցնում եմ ձեզ, որ ռեկորդային կարճ ժամանակահատվածում հնարավոր է ունենանք փայլուն արդյունքներ։ Ես առավել քան վստահ եմ, այս գաղափարը լուրջ գաղափար է, այս գաղափարը դառնալու է իրականություն եւ այս գաղափարը իրականություն է դառնալու մեր բոլորի միասնական ջանքերով, մեր բոլորի ցանկությամբ եւ դրա արդյունքում մեզ հաջողվելու է Նիկոլ Փաշինյանին վռնդել իշխանությունից, կանխել մեր պետության կործանարար ընթացքը եւ պայմաններ ու միջավայր ստեղծել մեր պետության անվտանգության ամրապնդման, իրական եւ տևական խաղաղության հաստատման եւ արժանապատվորեն մեր խնդիրները լուծելու, մեր պետությունը եւ հասարակությունը զարգացնելու համար։ Կյանքը շարունակվում է այս նախաձեռնության իրականացման նոր փուլով, նոր տեմպերով, որը մեզ մոտեցնում է նվիրական հաղթանակին։ Բարին ընձեզ, Աստված մեզ բոլորից պահապան, շնորհակալություն ուշադրության համար, եւս մեկ անգամ շնորհավորում եմ հաղթանակի եւ խաղաղության տոնի առիթով, մաղթելով մեզ նոր հաղթանակներ եւ դրա արդյունքում հաստատվելիք իրական խաղաղություն։ Շնորհակալություն, բարի գիշեր ձեզ։